ժամանել։ Քեզ որ կանչում եմ, ինչու չես բարեհաճում ժամանել։ Ինչու կոտրեցիր, աշխատանք որ ես ձևանում։ Քեզ որ կանչում եմ, ինչու չես բարեհաճում ժամանել։ Դե գործը վերջացնենք, գալու էր։ Ձենը կտրի, քեզ շաղցրին։ Հորդ հասակին հետ ո՞նց ես խոսում հետը։ Հարգող է ձևանում, քեզ որ կանչում եմ, ինչու չես բարեհաճում ժամանել, ընկեր մինիստր, թե սպասում էի հետևիցդ ինքնաթիռ ուղարկեի։ Գործը վերջացնելու էի ու գամ։ Ես քեզ քանի օր էի սպասելու։ Մեծ բանի չես, թեկուզ մի երկու օր էլ սպասեիր։ Ուզածդ խոչտո անասուն։ Տա թողեք էլի, տա թողեք ասում եմ, տա թողեք էլի։ Հոգիս կերակ էլի։ Գողություն են արել, կարծում են բարեգործություն են արել։ Ախր դրա եղած ի՞նչ է, ախր երկու մատով կխեղդեն։ Է, պետք չէ, Պավլե։ Եկել կնգանման ճակրտվում է, բան ուզում ասի, թող գա մարդավարի ասի։ Ախր ինչի համար, գիտի որ չեն թողնի սատկացնեմ, դրա համար էլ հայհոյում է։ Բա դա տղամարդու գործ է։ Մեղավորը մեղավոր է, բայց մեր պետությունը մեզ կների, կասի հանցանքը փոքր է ու կների։ Այդ ո՞նց է փոքր է, ինչու է փոքր։ Եթե պատաման մոլորված ոչխար ա եկել, մոլորված ես չի եկել, հանցանքն ումա փոքր է։ Պավլե, հələ մի դու դատիր, տեսնենք ինչ է ստացվում։ 10 տարի։ Չէ, չէ մի։ Է, դու շատ քիչ բան ես հասկանում, դու մի խոսիր։ Ճիշտ է ասում, դու մեղմացնում ես։ Է, ինչու չի հասկանում, մի ամբողջ օրը գործ ունենք հետը։ Ընկերն է դրանք, լա մի դու դատիր։ Լա մի հատ սպասեք, ես եմ դատում։ Վեր կաց։ Ես եմ դատում։ Մեղադրյալը լեյտենանտն է։ Դու Պավլե Դավթյանն ես, մեղադրյալ Պավլե։ Պավլե, լեյտենանտը քեզ լեզվով կուտի, թող ինչ ուզավենը լինեն։ Դատավորը ես եմ, ու ես եմ քեզ քննում։ Մոտ նստիր։ Ավագ քեզ, փոխարեն ես։ Մեղադրյալ Ավագ Հովհաննիսյան, դու քեզ մեղավոր ճանաչում ես։ Այո, ընկեր դատավոր, մեղավոր եմ։ Ոչ։ Ոչ, քաղաքացի դատավոր, ես ինձ մեղավոր չեմ ճանաչում։ Ինչու՞։ Գողը գործում է մենակ, կամ երկուսով են գործում, կամ եթե կազմակերպված բանդա է, 10-ով, 20-ով, 70-ով։ Եվ ես չեմ կարծում, թե դուք մեր մասին մտածում եք որպես բանդա, որովհետև անհամեստություն չլինի, մինչև հիմա մենք մթերել ենք մեր ծնեցրած և աճեցրած 50 000 գլուխ ոչխարը։ Մենք մի ոչխար կերել ենք 30 մարդով, 30 մարդու հոգով, հենց որով, տավարածով։ Գողություն կլինի, որ դուք ինձ գող եք անվանում։ Որ այդ ոչխարները ուրիշին են հայտնի եղել միայն չորսին։ Մեր Ռավազը ոչ մեկից չի գանգատվում։ Ձեր Ռևազին դուք վախեցրել եք։ Հարյուր միլիցիոներ պահակ կանգնեցեք Ռևազի կողքին և հարցրեք, կաշառել ենք, թե ոչ։ Ուրեմն կաշառել եք։ Մեր տված կաշառքը մի 1000 ռուբլի փող է, իսկ դուք նրան մի 100 000 ռուբլի փող տվեք և հարցրեք, կաշառել ենք, թե ոչ։ Նա չի հաստատի, որովհետև ձեր միջև արյունացական կամ հարևան բարեկամական կապ կա և նա ձեր ընտանիքներին խղճում է։ Այսինքն մեր Ռևազն է։ Այո, ձեր Ռևազն է, դրա համար էլ չի հաստատի։ Մենք մեր Ռևազի ոչխարներն ենք կերել, ձերինը չենք կերել։ Դուք բռնվել եք ձեր Ռևազի ոչխարների գողության վրա։ Եթե մենք հիմա ձեզ չդատապարտենք, վաղը դուք ավելի մեծ հանցանք կգործեք։ Երևի թե չբռնվեք էլ, դրա համար հարկավոր է ձեզ հիմա մեկուսացնել։ Այո, խնդրում եմ ինձ մեկուսացնել, որովհետև բանտում 10 օրը մեկ լողացնում եք, օրը երեք անգամ հաց եք տալիս, գիրք ու լրագիր եք տալիս։ Քո դատավճիռը դու չես մեզ թելադրելու։ Պատասխանի, դու քեզ մեղավոր ճանաչում ես։ Այո, քաղաքացի դատավոր, ես ինձ մեղավոր ճանաչում եմ։ Դատարանը որոշեց քեզ գնդակահարության դատապարտել գնդակահարության։ Ինչու՞։ Որովհետև մեր պետությունը բոլորին քիչ է վճարում, բժշկին քիչ է վճարում, հովվին քիչ է վճարում, որպեսզի այդ խնայված միջոցներով այս երկիրը դարձնի երկիր, իսկ դու գողանում ես այդ խնայված միջոցներով։ Է, անձրև է գալիս։